Ciunie Barigalus, Sanchez, Nuzita Gavar, Ieterim, Harsazulis, Nejemeriune, Hayazga, în Congres, Kusakusan, Varchusan, Antam, Ilavaban, Armen, Hachatrana, Varazes, Shinora Kalamdurichina, Varazanamar, Parun Hachatrana, Bernakanabar, Hosakusan, Himnakan, Ararkan, Linelu, Lachin, Michanska, Vore, Iprefte, Bernapah, Panakan, Pacharaban, Samp, Arkila Pakvele, Arten, Mekori, Tavele, Inch, Hauksan, Azar, Haer, Arcahum, Șergea Pacman, Mechengat Navom, Jev, Azangume, Vorka, Humanitar, Cignajami, Sparnalik. Humanitar, Cignajami, iar Tanakred, Vorka, Ksanceva, Kalnic, Ksac. Ksancevi, septembrie, Ksanjoti, Arabotic, Humanitar, Cignajami, Ka. Idekinche, ies, met, sapem, aprom, hima, velikan, pateraz, miorerim, vorte. Բնականաբար այդ պատերազմը այս սրանք հետ պատերազմյան էֆեկտներն են, հա, այդ բացասական հետևանքներն են, որոնց մենք այսօր ականատես ենք լինում կամ մեր մաշկի վրա ենք զգում, բայց դրանցից խուսափել անհնարին էր, ու ցավով որպես ձեր էկրանի ձեր տաղավարի ամենահորետես մարդկանցից մեկը, պիասեմ, որ դեռ այդ հետևանքները շատ են լինելու, կրելու ենք այդ հետևանքները, ինչի եմ ասում, էլի, ինչի եմ հիմքեր գցել, ես իրավաբան եմ, հա, ես մի բան ասելուց առաջ պետք է հիմք գտնեմ, հիմք դնեմ դրա տակ. Այսօր սոցիալական ցանցերում նայում եմ, ոչ մի տարբերություն այսօրվա ակտիվ զանգվածի ու ասենք 20-ի օգոստոսի ակտիվ զանգվածի միջև։ Նույն մաքսիմալիստներն են, նույն այսպես երկնքում սավառնող ամպոտ ոտքերով Պուտինին մարտահրավերն է տողներ։ Ես այդ բանը կար, հա, արդեն մի քանի օր ես նայում եմ, արդեն բանը հասնում է նրան, որ սենց դժգոհություն կա, որ մենք քիչ ամնում թե պետք է Ռուսաստանին պատերազմ հայտարարենք, ծնկի բերենք, բայց հարցը Ռուսաստանը չի, Պուտինը չի, Թուրքիան չի, Ամերիկան չի, այդ խնդիրը մեր մեջ է, այն հազար ներողություն է համատյան համար, միշտ այդ բանը պատկերը գալիս է աչքիս առաջ, այն որ մեծ գամփեր շունը ասենք փողոցում քայլում ու այն ոտների տակ մի հատ ուզիկ հաչում այդ գամփրը, դենց ուշադրություն չի էլ դարձնում դրա վրա, մենք եկե հասել ենք այսօրվա, այն դեպքում երբ որ մենք խաղի մաս ենք, այսօրվա գործող վարչապետին նույն ԱՊՀ երկրների ղեկավարները տարե հասցրել էին աշխարհի ծայրը, որ նստեին, հետը խոսային, գային մի ընդհանուր հայտարարի, որ այս խնդիրը լուծվեր, խաղաղ, այսպես փող զիջումներով, փող շահավետ ճանապարհով լուծվեր. Հիշում եք, չէ, հայտնի է ինձ գժի տեղ դնելու դրվագը, հա, մեր հայոց պատմության մեջ. Հիմա այս սրանք հետևանքները, որոնցից անհնար է խուսափել, ընդ որում հետևանք են իրականում օբյեկտիվ իրականության մեջ, բայց մեր իրականության մեջ սրանք նաև պատճառներ են, որովհետև ես ունեմ կասկած, որ այս ճանապարհով Հայաստանի իշխանությունը փորձելու է էլի խնդիր լուծել, դա պատճառ է դարձնելու, հետևանքը դարձնելու է պատճառ, որ էլի գնա մի արկածախնդրության։ Այսինքն այս վիճակը կարող է նոր արկածախնդրության պատճառ դառնալ։ Մենք անընդհատ այսպես պարբերաբար բանի մեջ ենք, այդ արկածախնդրական բաների մեջ ենք, մենք գիտեք բան ենք, էմոցիոնալ ընդունում ենք այդ պահը, բայց որ սեպտեմբերյան իրադարձությունները մենք դրվագ ենք ընդունել, բայց այդ բաներից մեկն էր, չէ, ցնցումներից մեկն էր, այդ երկրաշարժը բազմաթիվ մեծ ու փոքր ցնցումներ է տալիս, շարունակական, ինտենսիվ ընդ որում։ Լաչինի միջանցքի արգելափակման շարժառիթն է, պատճառն է ինձ համար հետաքրքիր, և նաև կարևոր է հասկանալ, թե դրա միջոցով ինչի է ուզում հասնել Ադրբեջանը, որովհետև ակնհայտ է,
որ այդ պետության բոլոր քայլերը ունեն հստակ տրամաբանություն, մարտավարություն եւ ինչու՞ չէ նաեւ ռազմավարություն։ Ցավոք այո, դուք ճիշտ եք, որ Ադրբեջանը որպես ռեգիոնալ խաղացող կամ հակամարտության կողմ կամ մեր հակառակորդ շատ գրագետ է իր խաղում։ Ես հիմա չգիտեմ կարող եմ ենթադրել, որտեղ տեղեկատվության պակասը միշտ մեզ տանում ավելի շատ ենթադրությունների դաշտ, բայց ակնհայտ է, որ այդ ենթադրությունների շրջանակն էլ սահմանափակ են։ Լաչինի Միջանսկն ուզում Զանգեզուրի Միջանսկի հետ փոխի կամ չգիտեմ Սյունիքի հետ համապատասխան նույնական ստատուսով ճանապարհ ունենալու հետ, թե կամաց կամաց սկսում է Ղարաբաղի հայաթափման օպերացիա։ Ես չգիտեմ ինչա պայմանավորվել ինքը Պրագայում, ինչի մասին այդքան շատ խոսում են ու ոչ մի բան չեն ասում։ Ես մենք չգիտենք ինչա պայմանավորվել Սոչիում, դրանից առաջ չգիտենք նոյեմբերին ինչ պայմանավորվածություններ է եղել, այն ինչը որ չի երևում, որտեվ երբ որ դու ունես ստախոս իշխանություն կամ ստախոս բանակցող, ուղղ եմ ասում, դու ոչ մի բան էլ չես հավատում, որտեվ պարզվում է, որ ինքը իբրև թե ներկայացվել է, ինքը անձամբ ներկայացրել է այս ծավալը, պարզվում է այդ ծավալից դուրս կա մի հատ ահռելի ծավալ, որի մասին բոլորը խոսում են, ու ակնհայտ է, որ կա այդ պայմանավորվածությունների ծավալը։ Հիմա ես չասեմ, այդ բանի տպավորություն չթողեմ չիմացած բան ասողի, թե ինչ են պայմանավորվել, բայց այն, որ ինչ-որ բան պայմանավորվել են, այդ արդեն ակնհայտ է, ու ամեն օր են պայմանավորվում։ Սեպտեմբերից մինչև դեկտեմբերի 10 իրավիճակը փոխվել, ու ընդ որում այս հանգստությունը, այս բանը, դե ինչ է եղել, Ղարաբաղի ճանապարհը փակել են, մի հատ ելույթում կասի, որ դա ցեղասպանություն է, կանցնի գնա։ Իսկ ինչ էիր արել, որ այդ ցեղասպանությունը կանխեիր մինչև այսօր։ Երկու տարի քննադատում ենք, հայոյում ենք, անիծում ենք, բայց դրական տեղաշարժ կամ որևէ տեղաշարժ մենք չենք տեսնում։ Այդ ուղղը դրան էլ հակառակ այդ ցնցությունը, էйֆորիան մի քանի օր առաջ տեղի ունեցած ինչ որ մշակութային իրադարձության վերաբերյալ, որի մասնակից դարձավ թե Երևան քաղաքի դե ջահանդամը, ամբողջ քաղաքական իշխանությունը, մի այնպիսի օվացիա, էйֆորիա, մի ծափ, մի խնդրություն, մի խին, մի ուրախ, կարծես թե լուծվել էր մեր բոլոր հարցերը, ու այդ հոլի կերպարը մեր ազգային իղձերի նպատակների իրականացումներ, ու մենք ամբողջ աշխարհին չոքացրեցինք մեր առաջ այդ հոլով։ Գիտեք, շատ ցավալի բան եմ ասում, ցավալի հարց եմ տալիս, բայց արդյոք Լաչինի Միջանսկի հարցը այլևս մերն է, որ ասում եք մեր հարցերը լուծել։ Ես վաղուց նաև ձեր եթերում, ձեր հետ ստացված հարցազրույցներում բազմաթիվ անգամ ասել եմ, մենք խաղացող չենք, այդ չի նշանակում, որ մենք չենք կարող դառնալ, ախր մենք խաղացող չենք ամեն պահի, որտեղ ամեն պահի մենք անհրաժեշտ քայլը չենք անում խաղացող դառնալու։ Այդ այնպես չի, որ դա ենք չասել ենք, չէ, բազմաթիվ անգամ, որ մենք այն բանի հոգեվարքի մեջ չենք, մենք հիվանդ ենք ու ամեն անգամ փոխանակ, ուրեմն բուժում, դեղահապ, չգիտեմ, անհրաժեշտության դեպքում վիրահատության գնալու, տանը պարկած մենք բան ենք անում, ասենք, էլի որ անդրի, հիանում ենք հեռուստատեսությամբ ինչ-որ հաղորդմամբ, ու չենք հասկանում, որ ամեն վարկյանը մեզ կարող է սպանի, այո, մեզ կարող է հոգեվարքի հասցնի։ Գիտեք, ես ուզում եմ քննարկել ներողություն, երեք Թուրքիայի այդ բանի ելույթից մի հատված կարդացի, թե դիտեցի այդ Դավթողլուի, այդ որ ասես, որ ամբողջ իմաստն է, որ սա այն ճշգրիտ պահն է, երբ որ Թուրքիան կարող է Հայաստանում լուծի իր խնդիրները։ Մենք այդ ամեն վարկյան մեր իշխանությունը ճշգրիտ պահը մոտեցնում է Թուրքիային, մատուցում է սկուտեղի վրա։ Մենք հակառակ մենք պիտի բան անենք, հա,
Մենք հետ պետք է բերենք այդ բառը։ Թուրքիան ի՞նչ խնդիր կարող է լուծել։ Ես չգիտեմ, Թուրքիան հազար պետություն է, Թուրքիայի խնդիրները այդ ժամանակին էր, որ մենք Թուրքիայից երկխոսում էինք։ Բայց հիմա ինչ են կանում։ Ընդ որում չունենալով զրո հարաբերություն Թուրքիայից մենք երկխոսում էինք։ Հիմա մենք որևէ մեկի հետ չենք երկխոսում։ Մենք մեր դաշնակիցներին հեռացրեցինք մեզանից։ Մենք մեր, այսպես ասեմ, ոչ դաշնակից, բայց բարեկամ երկրներին ներքաշեցինք մի հատ պրոցեսի մեջ, որով իրենք իրենց ստատուսը կորցրեցին։ Չկարողացան փոխարինել դաշնակցին, բայց նաև այն ստատուսը կորցրեցին, որով կարող են մեզ օգտակար լինել։ Օրինակ, ուղիղ նկատի ունեմ Ֆրանսիային։ Ծապ, էլի խինդ, ուրախություն, Ֆրանսիան, բանաձևը, մեզ բանաձև պետք չէր։ Մեզ պետք էր մի միջնորդ, որը գոնե ֆորմալ պահում էր այդ անկողմնակալությունը։ Ադրբեջանը մեր թշնամին, ա Թուրքիան մեր թշնամում, ուրեմն ամեն ինչով նվիրված դաշնակիցը, մենք էս ռեգիոնում բան չունենք։ Իրանը, որը կարող էր ինչ-որ պահի այսպես, հա, բանով, թեորիապես դառնալ դաշնակից խաղացող ռեգիոնում, խրվեց իր ներքին խնդիրների մեջ, ըստ էության դուրս մնաց խաղից, նույնպես որ մենք չկանք այս ամեն ինչի մեջ, չկանք ոչ թե որ դա անհնարինություն կա, չկանք, որովհետև մենք ընկել ենք մի իմ ամբողջ աշխարհը ֆուտբոլով ատարված ու տեսնում ա, չէ, ինչ հրաշալի թիմեր են, ուրեմն մրցաշարը թողում իրենց մարզիչի պատճառով։ Միևնույն է, ես պիտի գամ կանգնեմ մարզիչի վրա։ Երկու տարբերակ կան, որ մարզիչին փոխելու։ Դե Փաշինյանը, մենք ունենք օֆիցիալ մի մարզիչ, դա մեր երկրի ղեկավարն է։ Մարզիչը թիմն է, թիմի խաղն է ղեկավարում, վարչապետը մեր երկրի։ Ընդ որում երկու տարբերակ ունենք։ Կամ այդ ցնցումով հեռացումն է, որը մեզ գուցե ընդհանրապես կորցանի, կամ մի տարբերակ, որը ես չեմ կարծում, որ հավանական տարբերակ է, այդ երբ որ մարզիչը քաղաքակերպով անցնցում կազմակերպում է իր հեռացումը իշխանությունից, ընդ որում իր համար շատ լավ ոնց որ ստացվում է Աբովյան փողոցով զբոսնելը, մշակութային միջոցառումների մասնակցելը, ես կարծում եմ, որ ինքը այդ քայլից հետո անընդհատ կարող է զբաղվի այդ իրեն բան հաճելի զբաղմունքով։ Մի շատ տարածված տեսակետ կա, որը կարծում եմ արժի քննարկել։ Տեսեք, դրա համաձայն ինչ կարող է անել մեր մարզիչը, այսինքն Նիկոլ Փաշինյանը այն դեպքում, երբ որ մենք գործ ունենք ռուս-թուրքական տանդեմի պայմանավորվածությունների հետ եւ այդ կողմերը իրենց պայմանավորվածությունները անշեղորեն կյանքի են կոչում եւ մեզ էլ ըստ էության պատանդ են պահում, որ եւ որքան էլ ցավալի լինի, պատանդ են պահում նաեւ Արցախով։ Բայց հաղորդման սկզբում այդ մասին էի խոսում, էլի, որ ասում էին, մնացել ենք նույն ածում, չաճեցինք, չհասկացանք, երբ որ դու նախ տևական ժամանակ դու հայ-ռուսական տանդեմն էր գործում Ղարաբաղի հարցի լուսման ընթացքում, այդ ակնհայտ էր, որ կար հայ-ռուսական տանդեմ երբ Ղարաբաղի հարցում։ Մենք մեր խելքի պատճառով բերեցինք թուրքերին, մցրեցինք այդտեղ, ինչը մեզ դուրս մղեց բնականաբար։ Նայեք, որպեսզի մենք դառնանք այդ ռուս-թուրքական տանդեմը բան չանի, մեզ վնաս չտա, մենք պիտի դրա անդամ դառնանք, մենք պիտի մտնենք դրա մեջ, օրինակի համար, երբ որ ի վերջո մեր ժողովուրդը այդպես էլ չի հասկացել, թե այդ պատերազմը ինչի մասին էր, ինչի համար եղավ այդ պատերազմը, ու ես կարծեմ մանրամասը խոսել եմ, շատերն են խոսել, կար փոխվող աշխարհակարգ, կային ուրեմն գեոպոլիտիկ պրոցեսներ, որի մեջ մենք մեր ոչ մի թիզական այդ բանով դարել ենք շատ խանգարող երևույթ, այդ մեծերը մեր այդ ոչ մի թիզականությունը պետք է վերացնեին այն ճանապարհով, ինչը եղավ սեպտեմբերին, եթե մենք չենք համաձայնվում, մենք ինքներս դառնանք այդ գեոպոլիտիկ
bani, procesneri, masnică. Ai orina gete meng, te gabor meng, et procesi meng, că nu meng posicman. Hing șarjanele tali se inca aderbejani. E Rusastan, Turcia, bare ca amuțiune ca în mer, voște, merele hechi, ariam vrea, ca în mer, et incarțico, hahtakan, bani, paimana grivera, șaumeng, meng, șaumer aderbejan, șaumer Rusastan, șaumer Turcia. Meng dar nu meng hari antam, diarjec antam, mer paio. Մեր փայրը լինում էր Արցախի, ուրեմն ազատ Արցախը, չեմ ասում անկախ, հա, ասում եմ ազատ Արցախ, որոշակի ստատուսով, պայմանավորված ստատուսով, ընդ որում այդ ստատուսը մեզ ոչ թե տալիս էր Ամերիկան, Ֆրանսիան, Ռուսաստանը, ԵԱԿ-ն, ՄԱԿ-ը, այլ այդ ստատուսը փաստացի ճանաչվում էր Ադրբեջանի կողմից, համաձայնվում էր կնքել այդ պայմանագիրը. Մեզ որպես երաշխիք մնում էր Լաչինն ու Քելբաջարը, մեզ մնում էր մեր բանակը առանց մի զինվորի կորուստի, որը կարելի էր հզորացնել, արդիականացնել, բարեփոխել, այդ կլուբնիկների ծավալները կարելի էր մեծացնել, չգիտեմ ինչ անել, կփոխվեր վարչապետ, ավելի հասկացող կրկը հասկանար, որ կլուբնիկը չի բանակի հզորության գրավականը, որից հետո մենք այդ խաղի մեջ կունենայինք մեր դերակատարումը։ Հիմա մենք ինչ լիանը, երբ որ մենք տեսնում ենք, որ այս ռեգիոնում ոնց որ թե ռուսական պլանն է, որը մեր պետական կամ ազգային շահին հարիր է, մենք ոչ թե պիտի բանով, այդ ինչ էր, հավաստի աղբյուրով պիտի ռմբահարենք այդ պլանը, այլ մենք ինքներս պիտի առաջարկենք այդ պլանը, որ մի քիչ մարդիկ գրագիտություն ունենային այն մեզանից մի կիլոմետր են կոմ, կհասկանային պատմության մեջ այդ բաները ոնց է կատարվել, որ փոքր ազգը իր ազգային շահը ներկայացրել է մեծ ազգին այնպիսին, որ այդ մեծ ազգը ինքը հասկացել է կամ ընդունել է այդ մեծ խաղի մեջ նրա դերակատարում, մենք ունենք հրեաների օրինակը, հրեաները Ամերիկային ըստ էության պարտադրել են մի ծրագիր, որ Ամերիկան սիրով անում արդեն 50-60 տարի, կամ չգիտեմ արդեն 70-80 տարի, բայց դրան շահումա միայն հրեազգը կամ պետությունը. Մենք պիտի հակառակը գնանք, բայց այդ հակառակը գնալն էլ եկեք բանչանենք, էլի չընդհարացնենք պատմության վրա. Շատ կոնկրետ եմ ասում, 4 տարվա կտրվածքով եմ ասում. Պարոն Խաչատրյան, լավ, հիմա այսօր պատգամավորներից մեկը իշխանական ազգային ժողովում ասում էր, դե հիմա ինչ անենք, ինչ կա, ինչ եք ուզում Հայաստանից, Հայաստանը պատրաստ չի սկսելու Ադրբեջանի հետ, եւ այս մտքի համատեքստում հետաքրքիր է իսկապես ինչ պետք է անի Հայաստանը, ինչ է կախված Հայաստանից. Ուզում եմ հիշեցնել, որ այսօր անվտանգության խորհրդի նիստը գումարվել վարչապետի գլխավորությամբ, մասնակցել են նաև նախագահ, ազգային ժողովի նախագահ, ԱԳՆ-ն մեր անդադար հայտարարությունները տարածում, ընդդիմությունը խոսում է նաև իշխանությունը ցեղասպան քաղաքականության մասին, էթնիկ զտումների սպառնալիքի մասին. Ինչ պետք է անի Հայաստանը? Հայաստանը շատ, նորից եմ ասում, շատ սահմանափակ, բայց կոնկրետ քայլեր ունի անելու. Այլ բան, որ այս իշխանությունը ասել եմ, ասում եմ, կասեմ, դուք էլ հենց նոր ապացուցեցիք այդ, այդ դուք չէ, այդ պատգամավորը, որ ունակ չեմ որևէ բան անելու, պիտի հետևեն բանի կրթության նախարարի օրինակին, հանձնարարել էին մի բան անել, չկարողացավ անել, հրաժարական տվեց, թողեց, գնաց. Եթե այդ պատգամավորը չգիտի, թե ինչ պիտի անեն, Հայաստանն ինչ պիտի անի, չունի, եթե առաջարկ չունի, առնվազն առաջարկ չունի, մանդատը դնում է ու իր ընկերներին էլ հորդորում է դնել մանդատներ ու թողել գնալ. Ես չեմ կարծում, թե այ օրինակ ԷԼՉԲ-ը չգիտեր ինչ աներ, դրեց իր լիազորությունները, գնաց, եկավ Ալիևը, ով որ գիտեր ինչ պետք է աներ, առաջիկա 30 տարվա կտրվածքով. Բայց մենք ունենք մեկին, ով գիտի ինչ պետք է անել. Ես 100% վստահ եմ, որ հայ ազգը խելացի ազգ է, իրավիճակն է ստիպել, որպեսի այդ, գիտեք, տարիներ առաջ ես այն հայտնի խոսքերը անբարոյականների, քիչ անբարոյականների ու շատ անբարոյականի տղաների մասին այդ հայտնի բանը, որ ասեցի ինձ մի խելացի մարդ,
ասեց այդ իրականությունը, այդ այդ որտեվ ասում է, երբ որ մթնոլորտը բարոյական մթնոլորտ է, դրանք իշտում են բան, հա, այդ ջրի հատակ, հենց մթնոլորտը դառնում է բարոյական, իրանց համար լավ միջավայր է։ Գղանկը դուրս է գալիս մակերես։ Հիմա, հիմա բերենք բանի վրա, հա, երբ որ այս բանի մեջ, այս ցինիզմի, այս ինչ ասեմ, անմեղսունակության մթնոլորտն է, մենք մենակ այդ անմեղսունակներին ենք տեսնում, այդ տգետներին ենք տեսնում, հլը մի հատ մթնոլորտը փոխեք, այդ ոնց էր, որ թող ինձ ներեմ բոլորը, հիմա ասեմ, այդ ոնց էր, որ ՀՀՇ-ի իշխանության տարիներին, թե իշխանությունը, թե ինդիմությունը կազմված էր լրջագույն պետական գործիչներից։ Սովետի սերունդն էր։ Հիմա այդ սերունդն էր, նախ այդ սերունդը կա առաջինը, հետո ով ասեց, իսկ այդ նույն սերունդն էր, ասում է Երանի ձեր սերունդին, որ այդքան ինֆորմացված է, այդքան բան ունի, գործիք է, կազմ ունի իր ձեռքի տակ, զարգացած են, չգիտեմ, ես այդ միջանկյալ սերունդ եմ։ Ղարաբաղ կոմիտեի գրեթե բոլոր անդամները գիտաշխատողներ էին կամ գրող մտավորականներ։ Ոչ մեկ չէր ավարտել, չէ՞ քաղաքագիտության ամբիոնները, բաները չէին տեղ, միած ՍՄԿԿ բան էին անցել, ուզում եմ ասեմ, հիմա այս սերունդին թողեք, այդ բալանսավորեք։ Առաջնակարգ գիտնականներ էին, Ազգին Մանուկյանը, Բաբկին Արաքսյանը, մաթեմատիկոսները, Լևոն Տեր-Պետրոսյանը մատնա դրանից եւ այլն։ Հա, բայց դրան ավելացրեք այդ եղած մարդկանց, այդ եղած սերնդին, եղած մտածող մարդկանց ավելացրեք այս երիտասարդ, այս փայլուն երիտասարդներին, որ միջազգային իրավունքի դեն շատ լավ, որ լեզուների են տիրապետում, որ քաղաքագիտություն գիտեն, որ դիվանագիտություն գիտեն։ Է, ով ասեց հիմա, որ հանրային հեռուստատեսությունը ծառայում է այս իշխանության բանին, ու ընդեղ մենակ գալիս են, նստում են իշխանական այդ 5-6 հոգու պրոպագանդան տարածող ոմանք, առավոտից իրիգուն, այդ մտածում ենք, որ էսա մեր հայազգը, կներեք, ոչ։ Լավ, պարոն Խաչատրյան, կարծում եմ հանգամանորեն քննարկեցինք մեզ մտահոգող հարցերը, հիմա կարծում հաջորդը մեզ կների, եթե երկու բառը ֆուտբոլի մասին խոսենք, այսօր լինելու է կիսաեզրափակիչի առաջին խաղը, Արգենտինա, Խորվաթիա, ինչ կանխատեսումներ, ինչ հավատացումներ կան։ Որ իմ նախորդ հետ, մեր նախորդ հաղորդման ժամանակ իմ այն արտահայտությունը, որ ֆուտբոլում էլ աշխարհակարգ փոխվում, ինչքան էլ օրինակ Լևոն Զուրաբյանը դիմադրում է, բայց այդ փաստը մենք այսօր կիսաեզրափակիչում ունենք աֆրիկական հավաքական, արաբական ազգությամբ աֆրիկյան հավաքական, ինչը նախկին տարիներին բան էր թվում, իսկ 1/3-ում ոչ լատինական ու ոչ եվրոպական պետությունների թիմերից բացի բավականին շատ Խորվաթիան հավաքականներ կային, եւ մյուս բանը այդ աշխարհակարգի փոփոխության հետ, որ այն որ 100% վստահություն ունես, որ չգիտեմ, օրինակ Պորտուգալիան կանցնի Մարոկոյի վրայով, ոչ թե իմ մոտ, այլ հասարակության, ֆուտբոլասեր հասարակության մի շերտ, այնուամենայնիվ կասկածում էր Պորտուգալիայի հեշտ անցմանը, կամ գոնե այդպես շատ չզարմացավ, որ Մարոկոն Պորտուգալիայից անցավ։ Ես սուբյեկտիվ այստեղ արդեն այս պահից սկսած իմ կարծիքը, որտեվ ես մանկուց Արգենտինայի ուրեմն թիմին եմ երկրպագել, ու անկախ նրանից Արգենտինան ում հետ կխաղա, իմ մոտ սուբյեկտիվիզմը տեղ շատ բանա մեծ է, բայց կարծում եմ, որ արդար կլինի մի քիչ ֆուտբոլային բանի առումով, որ եզրափակիչում խաղան Ֆրանսիան ու Արգենտինան, երրորդ տեղի համար պայքարը թողելով Խորվատներին ու Մարոկոին, ու երրորդ մյուս բանը, էլի սուբյեկտիվ նորից բանը, մոտեցումս այնուամենայնիվ արժի, որ Մեսսիի նման տաղանդավոր ֆուտբոլիստը բան դառնա, անպայման գոնե մի անգամ գլխավերևում աշխարհի գավաթը պահի։ Ես մի բան կարող եմ ասել, որ ֆանտաստիկ առաջնություն եղավ, ֆանտաստիկ, ու շատերն ասում են, որ 78-ի ու 86-ից հետո այս տեսակ բան լավ առաջնություն չէր եղել, օրինակ նայեք, ընդամենը 1 կամ 2 կարմիր քարտ է եղել։ Ասում են, որ FIFA-ն է հրանգել մրցավարներին, որ թողնեն, որ պայքարեն։ Միևնույն է, պայքարեն, բայց եթե
Օրինակ Ռուսաստանում կարմիր քարտերի շքերթ էր։ Այդ նաև ամեն դեպքում կոպտության, տեսեք այն վերջի խաղը, Արգենտինայի խաղներ, կարծեմ, եթե չեմ սխալվում, այդ մրցավարը անդադար դեղին քարտեր ցույց տվեց, զրկվեց այդ մրցավարը։ Շատ սուր քննադատություն, բացի այն, որ որակյալ չէր մրցավարը, ու այդ դեղին քարտերը իր անորակ մրցավարության հետ էր։ Այդ պարզ չէր, թե ինչի համար էր դեղին քարտը։ Այնպես որ բան եղավ, ընդ որում, օրինակ այդ խաղում կարմիր քարտի Պերլուիջի Կոլինանն էլ այդ մրցավարին դեղին քարտ ցույց տվեց եւ հիմա էլ ճիշտ արել։ Այդ խաղը շատ բան արեց ու հենց այդ մրցավարության պատճառով որակը մի քիչ ընկավ այդ խաղի։ Մնացած առումներով թիմերը ֆանտաստիկ պատրաստված են եղել, միայն հաճելի կար։ Բայց Արգենտինան, Նիդերլանդներ խաղի իսկապես էսթետիկական հաճույք պատճառած բոլոր առումներով։ Այո, այո, ես Արգենտինայի երկրպագու լինելով այդ երկրորդ գոլը, որ խփեցին Նիդերլանդները վերջի վայրկյանին այդ դարբատության մեջ, այդ ուղղակի ֆանտաստիկ էր։ Դուգանային իրացման master class-ը։ Հա։ Դե հոլանդացիների համար այդ նորմալ պիտի լինի ամեն դեպքում։ Հասկանալի է։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, կհանդիպենք, լավ եղեք։ Մեր հյուրներ Հայազգային կոնգրես կուսակցության վարչության անդամ Արմեն Խաչատրյանը, առողջ եղեք։